Հայրենիքի Փրկության շարժումը կրկին դուրս է գալիս փողոց, պահանջները չեն փոխվել, հերացնել Փաշինյանին, կազմել ժամանակավոր կառավարություն, կազմակերպել արտահերտ ընտրություն։ Մինչև մեծ հանրահավաքը ընդդիմության վարչապետի թեկնածուն դուրս եկավ փողոց զրուցելու համախոհների հետ։ Շարժման դադարը երկար էր, բայց անհրաժեշտ, պնդում է Վազգեն Մանուկյանը։ Մարդիկ շոկից դուրս են գալիս ու հասկանում են, ինչ վիճակում է երկիրը։ Ես նորից ձեզ ասում եմ, զարթնեք։ Մեր հայրենիքը մեր աչքի առջև կործանում են մինչև վերջ։ Մի հոգի։ Հիմա Հրատապ Սյունիքի հարցը ժողովրդի մեջքի հետևում պայմանագիր են ստորագրում, իսկ լրագրողներին թույլ չեն տալիս ազատ գնալ ու ներկայացնել վիճակը։ Դա նշանակում է, ոնց որ 44 օրվա պատերազմի ժամանակ մեզ խաբելով տարան պարտության, մենք 44 օր մտածում ենք, որ մենք հաղթելու ենք։ 44-րդ օրը պարզվեց, որ խայտառակ պարտվել ենք։ Փակել էին մամուլը։ Նույնը հիմա կատարվում է Սյունիքում, փակում են մամուլը։ Դա ցույց է տալիս, որ դեռ այս 6-ը կետով չենք բավարարվելու։ Դա նշանակում է, որ էլի կան պայմանավորվածություններ։ Փետրվարի 29-ին ընդդիմության մեծ հանրահավաքն է, Վազգեն Մանուկյանն էլ կոչ արեց կազմավորել խմբեր, որոնք երկու շաբթից սկսած կգան ազատության հրապարակ։ Ընդդիմությունը պայքարը սկսում է նոր թափով։ Գառնի Մութաֆյան, Սուրեն Պողոսյան, Արմյոս